What about the mediation of the EU? Many international actors have attempted to mediate this crisis, Russia, the United States, and now the European Union has been playing a bigger role. What do they bring to the negotiating table? Գիտեք, նախ ես կուզեի ընդգծել, որ ընդհանրապես միջնորդության առավելությունները վաղուց եւ բոլորին հայտնի են, բայց բոլոր միջնորդություններն էլ ունեն որոշակի թերություններ եւ ամեն միջնորդություն ունի իր յուրահատուկ թերությունը եւ եթե թույլ կտաք ես կխոսեմ թերության մասին։ Հիմա օրինակ տեսեք Բրյուսելյան հարթակի առումով մենք տեսնում ենք հետեւյալ խնդիրը եւ այդ խնդիրը շարունակական է, որ մենք սեղանի շուրջ պայմանավորվում ենք, որոշակի պայմանավորվածություններ ենք ձեռք բերում Եվրամիության խորհրդի նախագահի ներկայությամբ եւ վկայությամբ, եւ եթե կողմերից որևէ մեկը այդ պայմանավորվածությունը չի հասցեագրում, այդ պայմանավորվածությունները չի հասցեագրում, չի իրականացնում, դրան չեն հետևում նույնիսկ գնահատականներ կոնկրետ։ Ես կարող եմ ելնել կոնկրետ օրինակ։ Օրինակ իմ ներկայությամբ Ադրբեջանի նախագահը Եվրամիության խորհրդի նախագահի ներկայությամբ դեռևս անցյալ տարեվերջին խոստացել է, պարտավորվել է, որ առաջիկա շաբաթվա ընթացքում, մի շաբաթից 15 օրվա ընթացքում, դա դեռ անցյալ տարի է եղել, ազատ կարծակվեն 10 գերիներ։ Մինչև հիմա այդ պարտավորությունը չի կատարվել, բայց մյուս կողմից ես ենթադրում եմ, որ արդյունավետ միջնորդությունը այն է, երբ որ պայմանավորվածությունների չկատարման պարագայում նաև որոշակի առնվազն քաղաքական վերաբերմունք է ձևավորվում այդ պարտավորությունը չկատարողի նկատմամբ։ Օրինակ Բրյուսելյան հարթակում մենք դա չենք տեսնում եւ ես անընդհատ այս հարցը բարձրացնում եմ, ես դες գաղտնիք կարող եմ ցածել նույնիսկ։ Մենք նույնիսկ ունենք պատրաստած մի փաստաթուղթ, որի անունը դրել ենք audit, որտեղ թվարկել ենք այն պայմանավորվածությունները, որոնք Բրյուսելյան հարթակում իրականացվել են, ձեռք են բերվել, բայց հետագայում չեն իրականացվել եւ ահագին հաստ փաթեթ է ստացվել, ինչը մտահոգիչ է։